Սիրելի իմ հետևողներ, Մայիս Կարիբյանն է, քիչ հետո ունեմ appointment, եւ այս appointment-ը 60 անց տարիքավոր զույգ են եւ ինշորանսի appointment է։ Ինչու եմ ուզում շեշտել իրենց տարիքը։ Գիտես, շատ անգամ մարդիկ սպասում են լինեն 40, 50, 60 եւ ավելին, եւ նոր են մտածում, որ ինշորանսը կարեւոր բան է, եւ նոր են սկսում այդ հարցով զբաղվել։ Երբեք մի ուշացրեք, մանավանդ եթե դուք երիտասարդ եք, այս հարցը լուծեք ավելի երիտասարդ ժամանակ։ Ինչու՞։ Որովհետև երբ որ մարդու տարիքը բարձրանում է, առողջական խնդիրները մեջտեղ են գալիս, գինը թանկանում է եւ շատ դեպքերում մեծ coverage չեն տալի եւ որոշ դեպքերում decline են անում insurance company-ները։ Եթե դեռ չեք գնել ձեր life insurance-ը, կապնվեք ինձ հետ եւ ես մեծ սիրով կնայեմ տարբեր կամպանիաների հետ option-ներ, գները, coverage-ները, անպայման այս հարցը լուծեք։ Մի թողեք այդ օրը երկարի, ձեր տարիքը բարձրանա, երբեք չգիտես ինչ կլինի վաղը։ Զանգահարեք, Մայիս Կարիբյան։